Օրերս Մոսկվայում տեղի ունեցավ ԱՊՀ անդամ պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի ինքնիս գիտական խորհրդատվական խորհրդի հերթական նիստը։ Բացման խոսքով հանդես եկավ գիտական խորհրդատվական խորհրդի նախագահ Վալերի Կոժակովը։ Նա նշեց, որ հանցավոր առարկների նոր մեթոդների եւ ձևերի հայտ գալը ժամանակակից աշխարհում որակապես վերափոխում է հանցավոր միջավայրը։ Այս փոփոխությունների պայմաններում ներքին գործերի մարմինները ավելի հաճախ են սկսել իրենց աշխատանքի մեջ առնչվել կազմակերպված հանցավորության աջող դիմադրության հետ, որը դրսևորվում է տարբեր ձևերով։ Քննարկվեց համագործակցության արդյունավետությունը ԱՊՀ անդամ պետությունների միջև, միջազգային ահաբեկչության, անդրազգային հանցավորության, մարդկանց առևտրի, զենք զինամթերքի, թմրամիջոցների ապօրինի շրջանառության և ապօրինի միգրացիայի դեմ պայքարի ոլորտներում։ Ըստ բանախոսների, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների պես նոր սպառնալիքի հայտ գալը պահանջում է ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի մարմինների հատուկ ուշադրությունը։ Ինտերնետ համաշխարհային ցանցի միջոցով կատարվում են արդախություններ բանկային ոլորտում, հանցավոր նպատակներով օգտագործվում է կրիպտոտարադրամը, իրականացվում է թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի զենքի տարածում, անչափահասների ներգրավում ծայրահեղական եւ ահաբեկչական ուղղվածություն ունեցող դիստրուկտիվ խմբերում, որոնք էլ նրանց ինքնասպանության են հասցնում։ Այս առումով առանձնահատուկ կարևորվեց հանցավորության դեմ պայքարի ոլորտում ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի մարմինների համատեղ գործողությունների իրականացումը, նաեւ այդ աշխատանքների արտացոլումը գիտական գրականության մեջ։ Նիստի ավարտին Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարի որոշմամբ գիտական խորհրդատվական խորհրդի անդամները պարգևատրվեցին հուշանվերներով։